Դրա համար էլ ասում եմ ձեզ. հոգ մի արեք ձեր կյանքի համար, թե ինչ եք ուտելու, կամ մարմնի համար, թե ինչ եք հագնելու։ Որովհետեւ ձեր կյանքն ավելի կարեւոր է, քան կերակուրը, եւ ձեր մարմինը ավելի կարեւոր է, քան հագուստը։ Նայեք ագռավներին, որոնք ոչ սերմանում են եւ ոչ հնձում, որոնք ոչ տեմարաններ ունեն եւ ոչ էլ ամբարներ, բայց Աստված կերակրում է նրանց։ Որքան առավել ձեզ հոգ կտանի, որ շատ ավելի արժեք, քան թռչունները։ Ձեզնից ո՞վ, անգամ ամեն միջոց գործի դնելով, կկարողանա իր կյանքը մի քիչ երկարացնել։ Արդ, եթե փոքր բանի մեջ անկարող եք, այլ բաների համար ինչո՞ւ եք հոգս անում։ Նայեք շուշանին, ինչպես է աճում։ Ոչ աշխատում է եւ ոչ հյուսում։ Ասում եմ ձեզ, Սողոմոնն իսկ իր ամբողջ փառքի մեջ նրանցից ոչ մեկի նման չհագնվեց։ Եթե Աստված այդպես է հագցնում խոտը, որ այսօր բաց դաշտի մեջ է եւ վաղը հնոց է նետվելու, որչափ առավել ձեզ պիտի հագցնի, թերահավատներ։ Եւ դուք մի մտահոգվեք, թե ինչ եք ուտելու կամ ինչ եք խմելու, եւ մի մտատանջվեք, որովհետեւ այդ ամենը փնտրում են նրանք, ովքեր չեն վստահում Աստծուն։ Իսկ ձեր Հայրը գիտե, որ այդ ամենը պետք է ձեզ։ Այլ Աստծու արքայությունը փնտրեք, եւ մնացածը ավելիով կտրվի ձեզ։